Я не в своем уме, спросила Алиса. Нужна операция. Узум экспонел чомонака. Хорциру ришмар дарна Лоуренс. Бая лисан, инкамишт похвумер. Айспес, естер. Чейкер барана похвел. Ես քեզ ոչ մի տեղ չեմ թողնի։ Կպավ։ Գույրիկ։ Աղջիկ։ Աղջիկ։ Ես որտեղ եմ։ Աստված իմ, սա ինչ պատիժ է։ Բոմ, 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 Մեծ գումարներ են հարկավոր։ Այդ ես բան կարծես թակուհի եմ դարմ։ Ոչ, нельзя оставаться канделяком. Расколдуй меня.